ակցիաները։ Այսօր տաղավարում մենք հյուրընկալել ենք քաղաքագիտության դոկտոր Արմեն Այվազյանին, այսպես կոչված մեղավորներից մեկին այս ամենի։ Բարեկո պարոն Այվազյան, մենք մեր զրույցը կտանենք մի երկու շաբթի մեր լուրերում ներկայացված տեսանյութից հետո։ Տեսանյութը դիտենք, այնուհետև կզրուցենք։ Հայոց մեծ եղեռնի զոհերի հուշահամալիրը, ինչպես Երևանի մյուս հուշարձանները, ապահովված է գիշերային լուսավորությամբ և Երևան լույս ընկերության ղեկավարության հավաստմամբ, հոսանքազրկվել կարող է միայն վթարի դեպքում։ Սակայն հակառակ այս պնդումներին, սեպտեմբերի 6-ին Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղի ժամանակ ծիծեռնակաբերդի հուշահամալիրը զրկված է եղել սովորական լուսավորությունից։ Այս հանգամանքը չի վրիպել նաև Թուրքիայի նախագահի հետ Հայաստան ժամանած թուրք լրագրողների ուշադրությունից։ Ցեղասպանության հուշարձանը մտնեց վերտարության հոդվածում, թուրքական լրատվամիջոցը գրում է. Գյուլի այցելության ընթացքում ցեղասպանության հուշարձանի լույսերը մարելու ժեստը ուշադրություն գրավեց։ Այս հանգամանքն ի դեպ չի վրիպել նաև մեր ուշադրությունից խաղի ընթացքում ծիծեռնակաբերդի բարձունքում անցկացվող բողոքի ակցիան լուսաբանելու նպատակով մեր նկարահանող խումբը շուրջ 2 ժամ ստիպված էր աշխատել կիսախավարում։ Առաջինը, որ ուշադրություն էր գրավում, այն էր, որ այգու մնացած հատվածներն ավելի լավ էին լուսավորված, քան հուշարձանը։ Ու եթե չլինեին հավաքվածների ձեռքի ջահերն ու մարզադաշտի մեծ լուսարձակներից ծիծեռնակաբերդ հասնող լույսը, խավարն իրոք անանցան կլիներ։ Ֆուտբոլային խաղից և թուրքական պատվիրակության այցից շուրջ 20 օր անց այս փաստը թերևս մոռացության մատնվեր, եթե ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրինությունը հայտարարություն չտարածեր, հերքելով, թե սեպտեմբերի 6-ին Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղի ժամանակ հուշահամալիրի տարածքը զրկված է եղել լուսավորությունից։ Ինչպես ասում են, մեր աչքերով տեսածին հավատալու համար եւս մեկ անգամ երեկոյան նույն ժամին այցելեցինք ծիծեռնակաբերդ եւ համոզվեցինք, որ սեպտեմբերի 6-ի երեկոյան եղեռնի հուշահամալիրի լուսավորությունը տարբերվում էր մնացած օրերից։ Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղի ժամանակ մեր նկարահանող խումբը դժվարությամբ կարողացավ հասնել հուշահամալիրի տարածք, պատճառը չլուսավորված ճանապարհն էր։ Այսօր այստեղ սովորականի պես լուսավոր է մեծ լուսարձակներով մինչդեռ սեպտեմբերի 6-ին, տարածքը լուսավորվում էր այստեղ հավաքվածների ձեռքին վառվող ջահերով։ Երկու տեսանյութերի համեմատությունը վկայում է, որ այդ օրն այգում վառվել են միայն լապտերները, իսկ հուշարձանը լուսավորելու համար այստեղ տեղադրված հզոր լուսարձակները չեն աշխատել։ Համոզվելու համար, որ այս հանգամանքը որևէ միտում չի պարունակում, հարցում արեցինք Երևան լույսին, թե արդյոք սեպտեմբերի 6-ի երեկոյան ծիծեռնակաբերդի տարածքում անջատումներ արվել են։ Ստացանք հետևյալ պատասխանը. Նշված օրն այդ տարածքում անջատում չի գրանցվել։ Այսպիսով, զեռնպահ մնալով գնահատականներից, պարզապես կատարված ընկալենք ֆուտբոլային հանդիպմանն ընդառաջ Հայաստանի ֆուտբոլի Ֆեդերացիայի տարբերանշանի փոփոխության համատեքստում, իբրև հյուրընկալության հերթական դրսևորում։ Նելի Դանելյան, Արսեն Հովանիսյան, Երկիրն այսօր։ Պարոն Այվազյան, ինչպես տեսանք տեսագրությունից, փաստը, որ այդ օրը բազմաթիվ լուսավորությունը մարել էր, դուք դա ձեր աչքերով եք տեսել այդ օրը, թե հղում եք արել թուրքական լրատվամիջոցներին։ Ես ճիշտն ասած չի ուզենա շատ ծանրանալ այդ փաստի վրա, ես այդ օրը ֆուտբոլի խաղին եմ եղել, լսել եմ մասնակիցներից, որ լուսարձակները չեն աշխատել, եւ կարդացել եմ նաեւ ոչ անձամբ թարգմանաբար թուրքական մամուլում այդ տեղեկությունները, այդ մասին ես ուղղակի իմ հարցազրույցում հպանցիկ նշել եմ, բայց այստեղ խնդիրը ես չեմ ուզում մենք շատ մանրանանք, խնդիրը Հայաստանի բարձրագույն ղեկավարության արտաքին քաղաքականության մասին է, ոչ թե ասենք ինչ որ մի չինովնիկի զուտ այսպես որոշած ընդունման մասին լույսերը մարել։ Հասկանալի է, որ այդ լույսերը մարելու հրահանգը եկել է վերևից, այս սա պարզ է, եւ այս մասին շատ պետք չի ցավալել։ Պետք է խոսենք ավելի շատ այսօր հայ թուրքական Նորեցեք ձեզ ընդմիջեմ, այսօր Հակ Դեմոյանը հարցազրույցի վերջում նշել էր, որ թուրքականը նշել էր, որ ինքը կարծում է, որ դա ինչ որ մեկի պատվերն է, երկիր մեծան կատարում է պատվեր, իհարկե մենք էլ մեր տեսանք, մեր աչքերով տեսանք, մեր կողմից նշում ենք, որ դա հայ ժողովրդի պատվերն է։ Գիտեք, առհասարակ եթե խոսենք ցեղասպանության թանգարանի ֆունկցիաների գործառույթների մասին, ապա ճիշտ կլիներ, որ այդ հաստատությունը չզբաղվեր հայ-թուրքական հարաբերությունների խնդիրներով, այսպես ասենք։ Օրինակ, սեպտեմբերի 26-ին այդ հաստատության տնօրենը հարցազրույց է հրապարակվել նրա խոսքերով էկոնոմիստ, հանրահայտ հռչակավոր անգլիական հանդեսում, որտեղ ասվում է, թե շուտով հրապարակվելու է ինչ-որ փաստաթուղթ այդ թանգարանի կայքեջում, որը ցույց է տալու, թե Քեմալ Աթաթուրքը
հայ ժողովրդի դահիճներից մեկը փրկել է հարյուրավոր հայ կանանց եւ երեխաների։ Ուրեմն էկոնոմիստ արդեն հրապարակել է եւ օգտագործել է այստեղ այդ հաստատության տնորենի խոսքերը, հերքում մինչեւ այսօր չկա։ Գիտեք, ես չգիտեմ այդ ինչ փաստաթղթի մասին է խոսքը, եթե ինչ-որ մի այդպիսի փաստաթուղթ կա, պետք է միաժամանակ ասվի, որ կան հարյուրավոր եւ հազարավոր այլ փաստաթղթեր, որոնք խոսում են քեմալականների կողմից արևելյան Հայաստանում կատարված կոտորածների մասին, շուրջ 200 000 հայ, 198 000 հայ սպանվել է հենց այն ժամանակվա հաշվարկներով արևելյան Հայաստանում, Զմյուռնայում սպանվել են տասնյակ հազարավոր հայեր եւ այլն, չեմ ուզում դրա վրա էլ մանրանալ։ Պարզապես նորից եւ մեր բարձրագույն ղեկավարությունը եւ այդ հաստատության տնորինությունը պետք է հասկանան, որ վերջին մարդը Հայաստանում, որը պետք է խոսի հայ-թուրքական հարաբերությունների հենց այնպես այսօրվա սցենարով բարելավման մասին, պետք է լինի այդ հաստատության տնորինը։ Վերջին մարդը պիտի լինի։ Եթե բոլորը միասին խոսեն, նա պետք է ասի՝ ոչ, մենք դեռ չենք ստացել ոչ ներողություն, ոչ փոխհատուցում, ոչ մեր արժանապատվությունն է վերականգնվել եւ ոչ մեր հողերն են վերականգնվել մասամբ թե ամբողջությամբ եւ այլն։ Գիտեք ինչ, սա գալիս է նորից մեր արտաքին քաղաքականության Թուրքիայի նկատմամբ այսօրվա որդեգրած դիրքորոշումներից։ Տեսեք, ես ձեզ մի օրինակ բերեմ, այսօր չորեքշաբթի, անցյալ չորեքշաբթի մակում ելույթ ունեցավ Իսրայելի նախագահ Շիմոն Պերեսը։ Եվ նա ինչպիսի գնահատական տվեց Իրանի նախագահի կողմից կեսբերան, այսպես 1-2 անգամ արտահայտած կասկածներին, թե Հոլոկոստ եղել է, թե չի եղել։ Ընդհանրապես կեսբերան, Իրանը պետական քաղաքականություն չի վարում Հոլոկոստի ժխտման վերաբերյալ։ Թուրքիան վարում է տասնամյակներով պետական քաղաքականություն, ամեն տարի տրամադրելով միլիոնավոր դոլարներ։ Հիմա ես կարդամ Շիմոն Պերեսը ինչ ասաց գլխավոր ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից Իրանի քաղաքականության մասին։ Հոլոկոստի նրանց զազրելի ժխտումը անհերքելի փաստերի ծաղր է, այդ աղետի վերաբերողներին հասցվող ցինիկ վիրավորանք։ Իսկ ինչ ասաց մեր նախագահը ելույթ ունենալու գլխավոր ասամբլեայում Թուրքիայի նախագահի մասին, որը հենց այդ ժխտողներից մեկն է եւ որը պետականորեն կազմակերպում է հենց այդ նույն ժխտման գործընթացը, ասաց, որ դա իմ խիզախ գործընկերն է եւ մնացել այլ դրական այսպես բնորոշումներ տալով։ Հասկանում եք, մեր ռազմավարական հիշողությունը, եթե մենք այսօր մի կողմ դնենք եւ փորձենք մաքուր թղթից Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել, մոռանալով ինչ է եղել, ոնց է եղել, ոնց ենք մենք քանի անգամ խապվել, բարի հույսեր այսպես տածել, որ հիմա արդեն Թուրքիան այլ քաղաքականություն կսկսի վարել Հայաստանի նկատմամբ, եթե այդ ռազմավարական հիշողությունը մի կողմ դնենք, մեզ հետ կպատահի այն, ինչ արդեն պատահել է։ Առհասարակ խոսել հայ-թուրքական հարաբերությունների բարելավման մասին սխալ է, որովհետև չկան այդպիսի հարաբերություններ, կա հայ-թուրքական հակամարտություն։ Տեսեք, 1908-9 թվականներին հայ ղեկավարությունը փորձեց դաշնակցել երիտ թուրքերի հետ, նույնիսկ զինաթափվեցին շատ վիդայական ջոկատներ, եւ այդ պահին բնական է ասում էր, թե չկա հայ-թուրքական հակամարտություն, իսկ հայ-թուրքական հարաբերությունները արդեն ջերմ են եւ բազմաթիվ հայ պատգամավորներ կային Թուրքիայի խորհրդարանում, հայերը ինտեգրված էին Թուրքիայի տնտեսության մեջ եւ այլն։ Բայց այդ ընթացքում կար հայ-թուրքական հակամարտությունը, որը խորքային է, որը հողային բնույթ ունի, որը բխում է Հայաստանի եւ Թուրքիայի շահերի բախումից, հնարավոր չէ առանց երաշխիքների այսօր հենց այնպես հանկարծ միանգամից բարելավել, ինչպես հնարավոր չէ 1908-9 թվականին եւ 1915 թիվը ցույց տվեց, որ այո, 8-ին էլ կար հակամարտություն, 1890-ականներին էլ կար, այսօր էլ կա։ Իդեպ այսօր Վարդան Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը իր ձևակերպումներն է տվել, եթե դուք դիտում եք։ Ես լսեցի, ճիշտ ասած, կարող եք կնել իհարկե, եթե Սերժ Սարգսյանը սահմանը բացելու վերաբերյալ համոզիչ երաշխիքներ չունի, այ ինչի մասին հնարավոր է հասարակությունը տեղակ չէ, ուրեմն մեր երկրի զիջումները անտեղի են եւ ինքնանպատակ, այս դա Վարդան Ասկանյանի ձևակերպումն է։ Ես համամիտ չեմ մի հարցում, այն հարցում, որ մենք բազմաթիվ զիջումներ արդեն արել ենք դիմացը ոչինչ չստանալով դրանում, համամիտ եմ եւ ինքս Վարդան Ասկանյանից առաջ
քանիցս ասել եմ այդ մասին, բայց մի հարցում համամիտ չեմ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում ասելով չպետք է հասկանալ սահմանների բացում։ Խնդիրը սահմանների բացումը չէ եւ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը չէ։ Դրանով հարաբերությունները չեն կարգավորվում։ Խնդիրը Թուրքիայի, Հայաստանի եւ հայության նկատմամբ թշնամական քաղաքականության դադարեցումն է, որովհետեւ կարելի է դիվանագիտական հարաբերություններ հաստատել, կարելի է սահմանները բացել, այնուհետեւ շարունակել այս նույն այսօրվա թշնամական քաղաքականությունը այլ միջոցներով, այլ եղանակներով, օրինակ տնտեսական ներխուժմամբ, հոգեբանական պատերազմը արդեն ավելի շատ ներմուծելով Հայաստան, ժողովրդագրական տեղաշարժեր առաջացնելով հայերին Հայաստանից հանելով, արդեն իսկ մենք ճգնաժամի մեջ ենք ժողովրդագրական, եւս մի 100 000 հայի համար, եթե աշխատատեղեր իրենք պետականորեն ստեղծեն Թուրքիայում, այստեղից տանեն եւս 100 000 հայ, մի 50 000 էլ բերեն Հայաստան, դրանով կարելի ասել Հայաստանի անվտանգությունը ամբողջությամբ կխարխլվի։ Իդեպ ես ասեմ, որ նախագահ Գյուլը արդեն իսկ ասել էր, որ այո, պետք է սահմանիներին մեր ստեղծել ինչ որ արդյունաբերական շրջաններ, այսինքն եթե սահմանի մասին խոսվում է, որ ինչ որ արդյունաբերական շրջաններ են ստեղծվում, ուրեմն հենց այդ ժողովրդագրական շարժերն էլ տեղի են ունենալու եւ դրանք նախատեսված են։ Այսօր այնինչ կատարվում է, ուղղակի մի այսպես պարզունակ քարոշչություն է հայ-թուրքական հարաբերությունների բարելավում։ Մի տերմին, մյուս տերմինը հայ-թուրքական հարաբերությունների ձնհալ, ֆուտբոլային դիվանագիտություն, սրանք պարզունակ քարոշչական կլիշեներ են, որոնք մթագնում են այն, ինչ մենք գիտենք կա իրականում։ Այդ իրականությունը մթագնում է եւ այսօր մեր ժողովրդի մի զգալի մասը ցավոք սրտի կարծես տրվել է այդ քարոշչությանը։ Շնորհակալություն իհարկե հասարակության համար։ Ինչպես դուք նշեցիք, այն հաստատությունը, որը շատ մեծ առաքելություն է կատարում այս հայդատի գործում, դա ծիծեռնակաբերդից է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի ինստիտուտն է, եւ վերադառնալով կրկին վերադառնալով այսօր Հայկ Դեմոյանի հարցազրույցին, նշեմ, որ պարոն Դեմոյանը այսօր հայտարարել էր, որ ցանկության դեպքում ինքը կարող է դատարան հայց ներկայացնել երկիր մեդիա հերոստայընկերության դեմ զրպարտության համար։ Մենք մեր հերթին հայտարարում ենք, որ պատրաստ ենք դատական գործընթացին եւ պատրաստ ենք ապացուցել մեր խոսքերի ճշմարտացիությունը։ Այսքան է, շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագիտության դոկտոր Արմեն Այվազյանին, շնորհակալություն։